Պահապան հիմնադրամը ստեղծվել է 2016 թվականին մի խումբ ակտիվ մարդկանց, սրտացավ մարդկանց կողմից, այն մտքով, որպեսզի մենք մեր երկրի սահմանները, որոնք որ վտանգի տակ են, ապահովենք ֆիզիկական անվտանգության շինություններով, որտեղ մարդիկ ապրելով իրենց հողի վրա, վաստակելով իրենց հացը և իրենց երեխաներին աշխարհ բերելով, չզգան են բոլոր վտանգները, որ իրենց սպառնում են, եթե իրենք ապրում են սահմանամերձ գոտում։ Ցավոք սրտի 16 թվականից հետո Հայաստանում շատ բան փոխվեց և ստիպեց իրականությունը նայել ուրիշ կերպ, որով մենք մեր ծրագրերի մեծ մասը, որ սահմանամերձում իրականացնում ենք տնտեսական զարգացման ուղղությամբ, դրանք փոխեցինք դեպի ֆիզիկական անվտանգության ոլորտ։ Այսօր կարող եմ ասել, հանձնելով 21-րդ Քաղաքստոցը այն համայնքին, որ ամեն օր հանդիմանում է ֆիզիկական գոյատևման խնդրին մեր երկրում, ցավոք սրտի այդպես է, բայց քանի որ երեխաները խիզախ են, իրանք մեր հետ են, իրանք միշտ մեր մեջքին են, մենք էլ իրենց, ուրեմն պիտի ստեղծենք այն հնարավորությունը, որ իրանք իրենց զգան բոլոր տարածքներում անվտանգ։ Երևանից ընդամենը 2 ժամ ենք մենք հեռու, բայց կյանքը իրապես լրիվ ուրիշ է այստեղ, և մարդիկ ունեն մեծ գիտակցություն իրենց պատասխանության, իրենց տեղ ապրելով պահում են մեր երկրի դարպասները։ Որպեսզի համալրենք մեր ֆինանսականը, Երևանի կաֆե-ռեստորաններում սկսեցինք մի քարոզարշավ, որը կոչվում է Խաղաթաքստոց։ Երեխաների նկարած նկարները դարձրել ենք պոստերներ, որոնց սարքել ենք նաև փազլներ, ամեն կտոր փազլը երևանցին կարող էր փակցնել պատին, տրամադրելով ընդամենը 200 դրամ։ 200 դրամներից տարիներ շարունակ հավաքվել էր 100 հազարավոր դոլարներ, որոնք հիմա մենք հերթականությամբ իրագործում ենք կյանք Խաղաթաքստոցների տեսքով։ Այս ծրագիրը ոչ միայն տեղի համար է, կոնկրետ գյուղի, որը սահմանի վրա, այլ նաև երևանցու համար է, ով կարող է մի փոքր իր ներդրումով օգնել իր սահմանակցին, ծրագիրը, որ իրականացրել ենք մարդը կարիքի մեջ կազմակերպության հետ միասին, առավել քան կարևոր է, որովհետև թույլ տվեց ստեղծել օրինակելի կառույց, որը հագեցված է ամեն տեսակի, թե ֆիզիկական հնարություններով, թե գույքով, թե մարդկային ռեսուրսով գիտակցված օգտագործմամբ գործընկերության տեղի կառույցների հետ, թույլ տվեց ստանալ հսկայական արդյունք, մինիմալ ծախսերով 200 մետր տարածքը ավելի քան 300 հոգու համար կարող ենք ծառայեցնել, իհարկե առաջինը երեխաների, և մեր մասնակցությունը բերել այս մարդկանց կյանքում։